Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստականյուրի հերթական թողարկումն է Փարեվցիզի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախարարներու խորհրդի 27-րդ նիստ։ Արցախի մեջ վարելիքին պայթյուն են դժոխք ընտանիքներու բազմաթիվ հարցեր կշարունակեն մնալ անպատասխան։ Արցախի վանքերու մասին հոդվածներու հրապարակում են ետք Վատիկան, հետաքննություն է սկսած Սպուտնիկ Արմենիա։ Արևմտյան Հայաստանի զավակները Զաբել Եսայան։ Երևանի մեջ կփացվի շարնազնավային հուշարձանը։ Հին երգերով նոր կադրերով երիտասարդները կպահպանեն մշակութային շարունակությունը։ 20 օգոստոս կայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախարարներու խորհրդի 27-րդ նիստը։ Նիստը մեկնարկեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարգոսյանի ողջունի խոսքով։ Նախագահը խոսեց բնական ռեսուրսներու կարևորության մասին, ընդգծելով ատոնց կենսական նշանակությունը հայ ժողովրդի համար և շեշտելով, որ անհրաժեշտ է ատոնք սարքեցնել և հզորացնել։ Տիկի նախագահը հիշեցուց եւս մեկ անգամ ծրոց սեպտեմբեր կայանալիք միջոցառմանը կապված ամառային համասարանին հետ։ Նիստին քննարկվեցան նաեւ միջոցառման ներկա գտնվելու կարևոր հյուրերու մասին։ Տիկի նախագահն առաջարկեց պաշտոնական նամակ Ղրգի Լիոնի քաղաքապետին ներկա գտնվելու միջոցառմանը։ Նիստին ավարտին առաջարկ կատարվեցավ նաեւ 15 սեպտեմբեր նախադեպված Անահիտիցու նվիրված Խիտաժողովին գազմագերպչական հարցերուն։ Ստեփանակերտին Փեզինի Բայթունեն դժոխք 218 ընտանիքներ առ այսօր որևէ կարգավիճակ չունեն, անոնք պահանջեն հստակեցնել իրենց կարգավիճակը եւ ստատոր խնդիրներուն լուծում տալ։ Հարազատները պարբերաբար կթիմեն Արևելյան Հայաստանի համապատասխան մարմիններուն, սակայն առ այսօր որևէ թերական տեղաշարժ չկա։ Անոնք անհայտ կհամարեն Արևելյան Հայաստանի կառավարության բնակարանային ծրագիրն, օկտիվիլը կպահանջեն առանձին մոդելցում ցույց տալ նման ընտանիքներուն։ Այսօր նման ընտանիքները Արևելյան Հայաստանի մեջ փախվին բազմաթիվ խնդիրներ իրենց կզգան և միայնակ և անտեսված, մինչդեռ անոնք պետք է ելամբետության օգացության ներքո։ Վատիկանի լոսերվատոր Ռոմանո պաշտոնաթերթի մեջ հուլիսի վերջին հայտնվեցան հոդվածներ Արցախին դաջարներու մասին, որոնց կվերակրվեին ալպանական պատմություն և ադրբեջանական անվանումներ։ Իր պաշտոնաթերթի մեջ Արցախի հին ալպանական վանքերու մասին երկու հոդված հրապարակվելու փաստով Վատիկանի վարչակազմը հետաքննություն է սկսած, հայտնած է իտալացի բլոգերներեն մեկը։ Վատիկանի պաշտոնաթերթը Լոսարվետո Ռոմանոն աթոդվածները տեղադրած է հուլիսին վերջատոնց մեջ գխոսվեր դատիվանքի գոչված նաև խութավան կանցասարի մասին, առանց հիշատակելու ադոնց պատկանելությունը հայկական մշակույթին։ Ավելին հոդվածի մեջ ատոնք հիշատակված են ավանդական անվանումներով։ Վերջին 4 տարիներու ընթացք Արցախի մեջ հայկական եկեղեցիների ու խաչքարերի ոչնչացման բազմաթիվ փաստերու մասին նույնպես ոչինչ չի ասվեր։ Ընդ որում ատոնց մեջ Ղարաբաղը գոչված է ոչ թե միջազգանորեն ճանաչված անվամբ, այլ Ղարաբաղ։ Մեկ շաբաթնած Լոսերվատոր Ռոմանոն հրապարակած է Վատիկանի մեջ մայրաթուրցուր բերջ միասնին պաշտոնական եկածութիչ խաժակարգ եպիսկոպոս Բարսեմյանին պատասխան հոդվածը։ Անուշադրություն է հրավիրած այն հանգամանքի վրա 24 հուլիս հոդվածներու մեջ խեղաթուրված է թե հայկական, թե ալբանական եկեղեցին պատմությունը։ Հատոր հաջորդած Արևելյան եկեղեցիներու հետ կապերու մասին Վատիկանի նվիրված Գլադիո Գուջերոտի հայտարությունը, որտեղ կնշվի, որ նշված հոդվածները Ալբանիայի հնագույն դաջարներու մասին չեն արտացոլ էր պաշտոնական Վատիկանին կարծիքը։ Այնուհետև սկսած են ներքին հետաքննություն բարձելուն համար, թե ինչ հագամանքներով են այդ հոդվածները հայտնված մամուլին մեջ։ Մեր հայերը մեզի ավանդված ժառանգություններն ամենեն շքեղն է, ամենեն իրականը մեր գեղեցիկ հարուստ և մեծավայելուչ լեզուն է, պետք է պահպանենք հուզումով, հրայրքով և խանդավառությամբ։ Զաբել Եսայան հայկական զարթոնքի ժամանակաշրջանին կարևորագույն գին ներգացուցիչներ և բացառիկ թեր է ունեցած հայասարակության մեջ նոր մտածողության արմատավորման գործին մեջ։ Զաբել Եսայան ծնած է Կոստանդնուպոլսին մեջ ստացած բազմակողմանի կրթություն, շնորհիվ իր հորը, որը մեծ հավատ գնծայր կրթության կարևորությանը, հարգ է նշած, որ այդ ժամանակները հազվադեպ կարելի էր հանդիպել աղջիկներու նկատմամբ նման դիրքորոշման։ Զաբել եղած է 1915 թվականի 24 ապրիլ ձերբակալվելու ենթակա հայ մտավորականներու երիտասարդական ցուցակի միագին անդամը և ասկավագայի անոր մասին, թե ինչ մեծածություն ուներ որպես քրող և մտավորական։ Անոր հաջողված է փախչիլ և հասնիլուկով գաս, իսկ ապա Փարիզ, որտեղ հաստատված է թարնալով կոմունիստ։ Նարին իրանց հրավիվելու խորհրդային Հայաստան որոշած է մշտական բնագություն հաստատիլ հոն։ Ժամանակակից քրակնադատներու կողմեն հաճախ ֆեմինիստ անվանված Զաբել Եսայան ինքը գժղթ էր ադվորակումը։ Անոր խոսքով իր հիմնական մտահոգությունը եղած է սոցիալական անարդարությունը, աթիվը քործադրված նաև գիներու նկատմամբ։ Թեև Զաբել գրցափրգիր հայերու դեմ իրականացված ցեղասպանությունը անդարձավ զինքը բադու հասած մեկ այլ չարիքի ստալինյան բռնաճնշումներու զոհը։ Իշխան ժամանակակիցներու պես ամեղաթրվեցավ լրտեսության համար, ձերբակալվեցավ և մահացավ անհայտ հանգամանքներուն ատեն։
Շարնազնավորին ուշարձանի պատրասման աշխատանքներ իրականացված են, քանդակագործին հետ կնքված է պայմանագիր, ուշարձանի պատրասման աշխատանքներն ամբողջապես կիրականացվեն Երևանի քաղաքապետային հստակեցումների հաշվին։ Հատորո մասին Երևանի քաղաքապետանի գործակալական խորհրդակցության ժամանակ սահմշակութի և տուրիզմի վարչության պետ Գոռ Սարգսյան։ Ուշարձանի բացումը կնախատեսվի 2025 թվական 22 մայիս որպես մեծանուն շոնսենյայի ծննդյան 101-ը նվիրված միջոցառումների և եզրափակիչ ճարողություն ասավան։ Երևանի քաղաքապետ Իգրան Ավինյան արձագանքեց 2025 թվականի համայնքը պետք է ավելի մեծ չանքեր կորցադրեն նոր մոդեռն քանդակներ ունենալուն համար, ատոնց համար պետք է պարարտող նախապատրաստիլ նաև բյուջեի մեծ ֆինանսական տողերներ առելով։ Արևելյան Հայաստանի ինգրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության ֆինանսական աջակցությամբ Սևան երիտասարդական ակումբ հասարակական կազմակերպությունը իրականացրած է ԱՊՏԵՊ ծրագիրը, որն ուղղված է Սևանի լճի ավազանի Արաբնյա համայնքներու ոչնյութական մշակութային ճառանգության պահպանությանը, գենսունակության ու փոխանցման ապահովմանը։ Կատաղողներու մեծ մասը փասենցիների ու մշակույթների սերունդներ են, որոնք մեր օրերին հասցուցած ինենց մեծերեն լսած ազգային երաժշտությունը։ Ծրագրին հաջորդական փուլերի ընթացքը երգերը նոտայագրված է, մշակված և մասնակեր երաժիշտների խորհրդատվությամբ կորցիքավորված և ցայնագրված։ Ոչնյութական մշակութային ժառանգության պահպանությանը շարունակական շղթան ամփոփված է Քիղարքունիքին մարզի մեջ իրականացված համերգային շրջագայությամբ, որ ընթացքը դեղացի երաժիշտների մասնակցությամբ, գամապենտի ցայնագրությամբ հնչած և հանդիսացած են տեղական ժողովրդական երգերը։ Համայնքները տեղի ունեցած Քիղարքունիքին մարզին Քավար, Մարդունի, Վարդենիս և Սևան համայնքներու մեջ աշխուժացնելով համայնքներու մշակութային կյանքը և 5 երկրորդ նոր մեկնաբանություններու միջոցով ապահովելով մռացության ենթակա ոչնյութական մշակութային ժառանգության կենսագիտություն ու շարունակականությունը։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարև։